Ողջույն եմ ձեզ, մեր Տեր եւ Փրկիչ, Տիրոջ անունով, Տերը օրհնի ձեզ, խաղաղոր, խաղաղություն, Աստծո խաղաղությունը բոլորի, Աստծո ողորմությունը բոլորիս հետ թող լինի, Տերը օրհնի ձեզ, Տիրոջ սերը թող առաջնորդի մեզ. Ես շարունակում եմ իմ թեման ուխտի մասին եւ մի հրաշալի դրվակ կա, Դավիթ եւ Մեմփիբոստե, դա երկրորդ թագավորած 9-րդ գլխում է գրված, գիտեք ով է Մեմփիբոստեն, Սավուղի թորներից էր, Հովնաթանի որդիներից. Այսինքն, միտքը սա է, Սավուղը եւ Հովնաթանը արդեն չկային, պատերազմի դաշտում ընկել էին. Ես ուզում եմ, որ դուք պատկերացնեք այս դրվակը. Հովնաթանը եւ Դավիթը իրար հետ ուխտի մեջ էին եւ Սավուղը, քանի որ հալածել էր Դավիթին եւ Սավուղի սերունդից մեկն էր մնացել ողջ, բոլոր արդեն մահացել էին, Մեմփիբոստե անունով մեկը կար, որը կոչվում է անարգված, եւ նա փախուստի մեջ էր, մտածում էր Դավիթը իրեն կբռնի եւ կսպանի, վրեժխնդրություն կանի, եւ նա Լաբադարում էր ապրում, որը կոչվում է Ամայի վայրում. Եվ օրերից մի օր Դավիթը այսպես ասեց, եւ Դավիթն ասեց. Արդյոք Սավուղի տանիցը մնացած մարդ կա? Երկրորդ թագավորած 9-րդ գլուխ առաջին խոսքից եմ կարդում. Այս ոչ գլուխը շատ զորավոր է, կարդացեք սիրելիներս տունը. Որ նրան բարերարություն ունենեմ Հովնաթանի սիրուն համար, որովհետև ուխտի մեջ էր, եւ Սավուղի տանիցը Սիբա անունով մի ծառա կար, որ նրան կանչեցին Դավիթի մոտ եւ թագավորը նրան ասեց. Սիբան դու ես եւ նա ասեց ծառատ եմ եւ թագավորն ասեց Սավուղի տանիցը մնացած մարդ չկա. Որ նրան Աստծո մարդ չկա, որ նրան Աստծո ողորմությունն անեմ։ Եվ Սիբան ասեց թագավորին. Հովնաթանիցը ոտքերը կաղ, մի որդի կա տակավին, եւ թագավորը նրան ասեց. Նա ուր է? Եւ Սիբան ասեց թագավորին. Ահա նա Լաբադարումը ամբելի որդի մաքի տանն է։ Եվ Դավիթ թագավորը մարդ ուղարկեց եւ նրան Լաբադարից բերեց։ Եվ տեսեք ինչ ասեց. Եվ Դավիթը նրան ասեց, մի վախենար, որովհետև ես քո հոր Հովնաթանի սիրուն համար քեզ անպատճառ բարերարություն պիտի անեմ եւ քո հոր Սավուղի բոլոր արտերը քեզ վրա պիտի դարձնեմ եւ դու պիտի միշտ իմ սեղանի վրա հաց ուտես եւ նա խոնարհություն արավ եւ ասեց, ծառատ ով է, որ ինչպես մի մեռած շան վրա նայեցիր։ Ահա տեսեք ինչ անում ուխտը, սիրելիներս, ուխտը վերադարձնում է ամեն բան։ Ուխտը հիշեցնում է նաև, հիշիր ուխտերը, Դավիթը հիշեց, որ Հովնաթանի հետ ուխտի մեջ է, եւ այդ սիրո համար վերադարձեց ամեն բան Մեմփիբոստեին։ Մեմփիբոստեն միգուցե մտածում էր, ես այստեղ եմ, հենց Ամայի վայրում, այս Լաբադարում եմ կմեռնեմ, ինձ կթաղեն այստեղ, բայց նա ետ եկավ թագավորական պալատը եւ այնտեղ վայելեց եւ Սավուղի ողջ հողերը, տարածները հետ տվեցին Մեմփիբոստեին։ Սելիս միգուցե նա ոտքերից կաղ էր, փախուստի ժամանակ ընկել էր ձիուց եւ ոտքերը ջարդվել էր, միգուցե դու Մեմփիբոստե ես, կաղ ես եւ Տիրոջ սեղանի մոտ նստած սելնես քո ոտքերը երբեք չի երևա։ Սիրելիս, սիրելի Մեմփիբոստե, եթե դու ուխտի մեջ ես, եթե քո հայրը ուխտի մեջ է, Աստված չի մոռացել դա եւ կշարունակվի դա, եւ մենք մի օր, քանի որ Տիրոջ հետ է լուխտի մեջ ենք, Տիրոջ սեղանից ենք վայելելու, հալելույա, դա երկնքում կլինի, ամեն։